Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, երգչուհի Սիրուշոն սպասում է իր երրորդ երեխային։ Նա ամուսնուն պարգևելու է դուստր։ Ասեկոսները նրա հղիության հետ կապված բազմաթիվ են։ Շատերն էին ասում, որ այս ամենը ձևականություն է և վերջապես այս ամենը վերջ դնելու համար Սիրուշոն բաց առիկ տեսանյութ էր հարաբերակել և այսպիսով վերջ դրել ասեկոսներին։ Սիրուշոն տեսանյութին կից գրել է հետևյալը. «Արդեն երրորդ երեխայիս եմ ունենում ու արդեն երրորդ անգամ եմ լսում իմ մասին ամենամեծ անհեթեթություններից մեկը, որ երեխաներից իրականում ինքս չեմ ունենում, իսկ իմ փոխարեն ուրիշն է դա անում. Առաջին երկու անգամը դուրս չընդունեցի ու մտածեցի, եթե ուշադրություն չդարձնեմ, անիմաստ խոսակցությունները կմարի. Նաև փորձեցի այս անգամ ավելի շատ կիսվել այս շրջանի տեսանյութերով, բայց փաստորեն թեման դեռ կա, ընդ որում պատճառաբանությունն էլ այն է, որ նախընտրել եմ խնայել կազմվածքս. Շատ ուրախ եմ, որ փոխնակ մայրերի հնարավորություն է ստեղծել բժշկությունը բոլոր կանանց համար, ովքեր խնդիր ունեն, բայց ինձ մոտ նման միտք երբեք չի եղել ու դրա կարիքն էլ չի եղել. Որքան էլ սովորել եմ, որ իմ տարբեր ձեռքբերումներին վերագրում են բոլորին բաց ինձանից, այս մեկը գոնե թող մնա ինձ. Ոչ կազմվածքիս մասին եմ մտածել, ոչ ժամանակիս, ոչ էլ աշխատանքիս. Արդեն երրորդ անգամ գնացել եմ այս քայլին, գիտակցելով բոլոր դժվարությունները ու շնորհակալ եմ, որ բնությունը նման հնարավորություն է տվել ինձ ու դա համարել է իմ առաքելությունը. Ավելենք, որ շուտով կծնվի նրա դուստրը, ավելի վաղ եղբայրները անվանումների տարբերակներին առաջարկում, սակայն վերջնական որոշում չեն կայացրել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։